ողջույն բոլորին, հույս ունեմ լավ եք եւ առողջ։ Ուրեմն այսօր կցանկանայի խոսել մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ։ Այսօրվա իմ թեման լինելու են գրքերը, հատկապես մի գիրք, որը վերջերս եմ ընթերցել եւ որը կցանկանայի, որից ունեցած տպավորություններով կցանկանայի ձեզ հետ կիսվել։ Ուրեմն իմ ընթերցած գիրքը երիտասարդ գրող Թադևոս Սփնեցյանի «Մեռնող սլաքներ» գիրքն է։ Ուրեմն գիրքը լինելով փաստավավերագրական գիրք, այն իր մեջ հուշում է այն մասին, որ գրքում ներառված են միմիայն իրական փաստեր, ինչպես նաև այս բոլոր կերպարները եւ բոլոր դրվագները, որոնք ներկայացված են այս գրքում, հիմնված են միմիայն իրական փաստերի եւ իրական թվերի վրա։ Դեպքերը, կերպարները եւ այն ամենայն իրադարձությունները եւ երևույթները, որոնք կատարվում են այս գրքի մեջ, այս կերպարների շուրջ, դրանք բացարձակապես իրական են եւ արդեն տեղի են ունեցել դրանք։ Գիրքը բաղկացած է 4 գլխից, ամբողջ գրքի ընթացքում ներկայացվում է շարքային բանակայինի 2 տարվա կյանքը եւ նրա 2 տարվա առօրյան նիստուկացը, հնարամտությունը, ընկերասիրությունը, ինչպես նաեւ այն ամենը, ինչ կատարվում է զինվորների հետ այդ իրավիճակներից, գեղեցիկ եւ հնարամիտ քայլերով ցանկացած իրավիճակին լուծում տալու այդ կարողությունը։ Ուրեմն հենց վերնագիրը «Մեռնող սլաքներ» դա ամենակարևորն է, ամենակարևոր մասերից է եւ հենց այդ մասում ներկայացնում է հեղինակը կոնկրետ երբ եւ որտեղ են եւ ինչու են մահանում սլաքները։ Վեպը իրենից ներկայացնում է մի փոքրիկ ուղեցույց դեպի ծառայություն եւ կոտրում է շատ կարծրատիպեր, թե զինվորների ապագա եւ թե այն հայրենասիրության մասին, որոնք մենք մինչ այդ ունեցել ենք, ինչպես նաեւ շատ հետաքրքիր եւ գեղեցիկ լուծումներով են զարգացումները վերջանում։ Սկզբից մինչև վերջ կա ինչ-որ սիրահարության միթել, որը շատ նուրբ ուղեկցում է կողքից սկզբից մինչև վերջ։ Եվ գլխի վերջնամասը, 4-րդ գլուխը, ամենատխուր մասը ինձ համար այս գրքի, դա ապրիլյան քարոլիա պատերազմի ամբողջ նկարագիրն է, ամբողջ այդ ծավալվող իրադարձությունները պատերազմի շուրջ, ինչպես նաև այնտեղ թողնված մարդկանց մասին հերոսությունները, հեղինակի սեփական կարծիքով եւ նրա տեսած աչքերով, ասեմ, որ այս գրքի հեղինակը Թադևոսը նույնպես ապրիլյան քարոլիա պատերազմի մասնակից է, պատերազմի հերոս, եւ ինձ թվում է, որ այս գիրքը ամենա ուղիղ առերեսումն է մեր եւ բանակի, մեր եւ պատերազմի, մեր եւ մեր հերոսների անցած ճանապարհի մասին, նրանց ուղու մասին։ Չեմ ցանկանա գրքի մասին շատ մանրամասներ ձեզ պատմեմ, ես կցանկանայի, որ դուք կարդայիք կոնկրետ այս գիրքը, եւ այս վիդեոն կարելի է ասել նաեւ մի չելենջ է, ինչի մասին կարդա մի գիրք, նկարիր մի վիդեո, պատմիր վիդեոյի մեջ քո կարդացած գիրքը եւ նշիր քո 5 ընկերներին, որոնք պարտադիր հաջորդ շաբաթվա կամ հաջորդ օրերի ընթացքում պետք է կարդան մի գիրք եւ պատմեն այդ գիրքի մասին քեզ եւ խորհուրդ տան կարդալ այդ գիրքը, ինչպես նաեւ պարզաբանեն, թե ինչու։ Հիմա ես ձեզ խորհուրդ եմ տալիս անպայման կարդալ այս գիրքը, «Մեռնող սլաքները» Թադևոս Սփնեցյանի, ինչու, որովհետեւ այս գիրքը ոչ միայն գիրք ու վեպ է, այս գիրքը մեր անցած կյանքն է, այն պատերազմը, 2 տարին, այն հերոսները, այն կերպարները, որոնց շնորհիվ այսօր ապրում ենք մենք խաղաղ, ազատ եւ երջանիկ Հայաստանում, ինչպես նաեւ շատ մանրամասներ ապրիլյան պատերազմի մասին կոնկրետ ես ինքս չգիտեի, այս գրքից իմացել եմ շատ տեղեկություններ։ Շատ շնորհակալ եմ Թադևոսին այս գիրքը ինձ նվիրելու համար, շնորհակալ եմ բոլոր մարդկանց այս գիրքը ինձ համար Գերմանիա հասցնելու համար, բոլորից ցանկանում եմ արևային տրամադրություն, առողջություն, եղեք միշտ երջանիկ եւ լավատես, բարին ընձեզ։